Խոսքը, որ այսօր պիտի ձեզ հետ բաժնակցեմ, կիսեմ, կոչվում է, վերնագրել եմ այսպես, որտեղ ես, հարցականով, որտեղ ես. Նախ մենք, սենց ասաց այս ամեն ինչի մասին, ինչ-որ կա, ստեղծվել է, ամեն ինչ-որ ասենք, որի մեջ մենք բնակվում ենք, սա այս բաների մասին մենք իմանում ենք Սուրբ գրքից. Ինչպես առաջացավ, երբ առաջացավ, ճիշտ է, գիտնականները գլուխ են կոտրում միլիոնավոր ու միլիարդավոր տարիների էվոլյուցիա են ներկայացնում, բայց դրանք սուրբ գիտություն են, ճշմարտությունը սա է, որ ստեղծող կա այս ամեն ինչին, արարիչ եւ Աստված է այս ամեն ինչի հեղինակը։ Եվ գիտենք, որ մինչեւ որ այս ամենը ստեղծվեր, Աստված կար, դեռ ոչինչ չկար, բայց Աստված կար, եւ Աստված երանձնյա, ինչպես եղբայրն էլ ասեց, երեք անձեր, մեկացած, ծուլված իրար հետ, մեկ պատկերի մեջ, բայց ժամանակի մեջ էլ Աստված ստեղծեց, և ստեղծեց երկինքը, երկիրը, տեսանելի բաները, որ մենք ֆիզիկականա շոշափելի է տեսնում ենք, անտեսանելի բաները, որոնք հոգևոր են, էակներ են, կամ մեր աշկից, սենց ասած, բան դուրս, որ չեն կարողանում ընկալել աչքով կամ որևէ մեր զգայարանով, հրեշտակներ, ինչպես ասեցի, հոգիներ եւ այլն։ Եվ Աստված ինչ որ ստեղծեց, գրված է, որ ամեն իր ստեղծածները բարի են։ Ինքը Աստված ստեղծեց, ասենք ասած, իր բնույթի, իր էության, իր նկարագրի համապատասխան մի աշխարհ։ Եթե ինքը մաքուր էր, ինքը սուրբ է, մաքուր է, եթե ինքը, ասենք ասած, կատարյալ է, ինքը ստեղծեց մի բարի և սուրբ աշխարհ, ստեղծագործություն այդպիսին էր, և ասում է, երբ որ նայեց, ասեց ամեն բան չէ, շատ բարի է, կարելի ասաց ստեղծվեց մի համակարգ, կյանք, միջավայր, որտեղ ներդրվեց Աստծո ուզած բաները, բարին, մաքուրը, սուրբը, և հետագայում տեսնում ենք ինչ կատարվեց Աստծո ստեղծագործության մեջ, տեսնում ենք ստեղծվածներից մեկը, որը հրեշտակ է, Աստծո ստեղծած հրեշտակ, իր սրտում ծնունդ տվեց չարության, իր սրտում մտածեց անիրավություն, ոչ ճշմարտություն, ոչ բարին, գիտեք, Սատանան էր, դա, հետագայում նա անվանվեց Սատանա, որը թարգմանաբար նշանակում է ինչ, հակառակորդ, մեկը, որ հակառակվեց իր ստեղծողին արարչին, որը ճիշտ չի, նա ուզեց արարչի Աստծո տեղը գրավել, լինել երկրպագելի, և իրեն համախոհներ էլ ճարեց, նա իր սրտում մեղանչեց, արդեն այդ խորուրդը, արդեն այդ միտքը, ասենք ասած, այդ համակարգից, Աստծո այդ բարի, մաքուր, սուրբ համակարգից դուրս մի բան էր, որը կոչվեց անիրավություն և մեղք, և գործեցել այդ անիրավությունը, ապստամբեց, իր ապստամբությամբ իր հետ միաբանեց հրեշտակների մի մասին, նաև տեսնում ենք նրա դրդմամբ, նրա չար աշխատանքով, երկրի վրա իշխանություն ստացած մարդը, ստեղծված մարդը մղվեց մեղանչելու, մեղ գործելու Աստծո դեմ և մարդը գնաց այդ քայլին, այսինքն աշխարի մեջ, մարդկության մեջ էլ նա բերեց և մարդ Ադամի ասենց ասած ձեռքով մցրեց աշխարը մեղքն ու անիրավությունը, չարությունը, որը ասենց չի համապատասխանում Աստծո ստեղծած այդ բարի համակարգին, աշխարին, կյանքին, միջավայրին, և առանձնացավ, առաջացավ երկու կարելի ասել համակարգ, կարծես համառոտ ասեցի, բարի համակարգ, բարի աշխարհ, որի կամ բարի թագավորություն, որը նաև հանդիսանում է Աստծո թագավորությունը, Աստծո գլխավորությամբ, և Սատանայի կամ չարի, խավարի համակարգը, խավարի ստեղծած աշխարը, որի ղեկավարը հենց չարը Սատանան է հանդիսանում, և այս երկու համակարգերը, ասենց ասած, անմիաբանելի,
երբեք իրար հետ չխառնվող, միաբանություն ստեղծող համակարգ են, խիստ իրար հակառակ ու հակասական, անհամատեղելի, չես կարող ձուլել, չես կարող խառնել։ Եվ հենց տեսնում ենք, այն բնութագրերը, որով բնութագրում են այս համակարգերը, Աստծո թագավորությունը, Աստծո իշխանության մեջ գտնվող եւ Սատանայի, տեսնում ես, իրար իրոք անհամատեղելի բաներ են։ Օրինակ, Աստծո, ասացինք, թագավորությունը բարի թագավորություն է։ Աստծո թագավորությունը սուրբ թագավորություն է։ Աստծո թագավորությունը, Աստծո համստեղծած համակարգը խաղաղության, կարգ ու կանոնի, կյանք ունեցող, իր մեջ կյանք ունեցող թագավորություն է։ Իսկ օրինակի համար կամ լույսի թագավորությունը, ինչպես Սուրբ Գիրքն է նկարագրում այդ բառով, լույս է, լուսո թագավորություն։ Իսկ խավարինը, իսկ Սատանայի իշխանության սենց ստեղծված այդ համակարգը, այս սրանով է բնթագրվում, եթե նա բարի էր, սա կատարյալ չար, եթե նա սուրբ էր, սա կատարյալ պիղծ, մեղքի մեջ, սենց ասած, մեղքի ստրկության մեջ, եթե այնտեղ կյանքն էր թագավորում, այստեղ մահվան իշխանություն էր, մահի թագավորություն էր, եթե այնտեղ կարգ ու կանոն էր, սենց ասած, մաքուր սուրբ դրվածներ, որոնք կարգ ու կանոն էին ապահովում ստեղծվածների մեջ, այստեղ քաոս է, անիրավություն, զրկանք, նեղել, եթե այնտեղ խաղաղություն էր թագավորում, այստեղ պայքար, սենց ասած, անհանդուր ժողականություն, մահ եւ այլը, խիստ հակառակ են, այսինքն չես կարող դուք դրանք համատեղել իրար հետ, միաբանել, ինչ որ հարցով իրար հետ սենց համակերպության բերես, որ երկուսն էլ այդ բանում մեկ լինեն, իրար հետ լինեն, այդպիսի բան գոյություն չունի, դրանք անհամատեղելի բևեռներ են, կարելի ասել, ինչպես խավարը եւ լույսը, օրինակ։ Եվ տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ իրոք այդպես են, օրինակ Աստծո մասին, երբ որ նկարագրվում է եւ Աստծո հետ կապված այդ բաների մասին, առաջի հովանու նամակը, 5-րդ խոսքը, այսպես ասում, սա է այն ավետիքը, թե Աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում, մի կարճ ձևով ասեցի այս համարը, այսինքն ներկայացնում է, որ Աստված կատարյալ լույս է, եւ նրանում խավար չկա, սա ինչ է նշանակում, այն խավարը երբեք չի կարում թափանցի եւ ձուլվի եւ ինչ որտեղ սենց կոմպրոմիսի կամ սենց միաբանության մեջ բերվի այս լույսի հետ, այս լույսը իր մեջ չի թույլ տալիս, չի ներառում, չի ընդունում ոչ մի խավար, ոչ մի խավար, նա կատարյալ լույս է։ Գիտեք ոնց է, օրինակ մեկը կարող ասի, եթե լույս, բայց ի՞նչ խավար, բայց հիմա այստեղ լույս կա, միաժամանակ խավար էլ կա, սենց ասած, ինչ որտեղ լույսի մեջ խավար, ինչ որ բաների մեջ, ստվերը օրինակ խավարի ի՞նչն է, սենց ասած, ներկայությունն է ցույց տալիս, միտեղ որտեղ ոնց որ ասած խավարը կարող է պահպանվել, թաքնվել, լինել, բայց Աստծո ներկայության մեջ Աստված այն լույսն է, որի մեջ ոչ մի խավար չկա, եւ այդպիսի բան ասում է Հակոբոսը իր առաջի նամակում 17-րդ խոսում, որ ասում է, ես կեսը համարիք կարդամ, մեզ անհրաժեշտ մարդը, ամեն բարի տուրք և կատարյալ պարգև վերևից է իշնում լուսո հորիցը, որի մեջ բնավ փոփոխում կամ դարձվածքի շուկ չկա, այսինքն Աստված ներկայացվեց լուսո հայր, ներկայացվեց, որ չկա տիեզերքում ստեղծագործության մեջ որևէ բարի բան, որ այլ տեղից լինի, դրա աղբյուրը, սկիզբը Աստծուց է, Աստծո համակարգի մեջ է բարին, եթե դուք փնտրեք մյուս համակարգը, երկրորդ համակարգը, որ այդպես անվանեցի ես, չարի, խավարի, Սատանայի իշխանության մեջ, բարի չկա, ընդհանրապես չկա, ոչ թե այնտեղ շատ է, այստեղ քիչ, չէ, այնտեղ 100% բարի, այստեղ 0% բարի, այստեղ 100% չարություն, չարի համակարգի մեջ, այնտեղ չարություն գոյություն չունի, կատարյալ սրբություն, արդարություն, մաքրություն, այսպես է։ Եվ Հակոբոսը այդ ասում, որ ամեն ինչ լուսո հորից է, բոլոր տեսակ բարիքները Աստծուց է, լույսից է, եւ ինքը Աստված էլ ասում է, կատարյալ է մնում այդ որակի մեջ, այսինքն
նա երբեք նրա մեջ փոփոխություն չի կրում, որ ինչ որ կերպ իր մեջ մի որևէ չար բան ընդունի։ Կատարյալ մնում է նույն վիճակի մեջ, դրա մեջ ասում է բնավ, ինչ խավար և դարձվածքի շուկ չկա, այսինքն ստվեր էլ չկա։ Կատարյալ լույս, որը վռնդել է, վանել է, հեռացնում է և չի թողում, սենց ասած, ներս մտնի ոչ մի տեսակ խավար։ Հետաքրքիր, որ չարի համակարգի մեջ էլ կատարյալ խավար է, որ չի ուզում, սենց ասած, փակ համակարգ, ոնց որ ինչ-որտեղ սենց ֆիզիկներն են ասում, համակարգ, որը չի, դռները փակված է և չի ազդվում և չի թողնում, որպեսզի լույսը մտնի այնտեղ։ Ես նկատում եմ Սատանան իր բնույթով ու էությունով։ Նրանք կատարելապես են, սենց ասած, հաստատված չարության մեջ, անիրավության ու պղծության մեջ։ Սատանան կոչվում է, գիտեք, սատության հայր, այսինքն նա ծնեց սուտը, նրանից դուրս եկավ դա, և աշխարը քանդվեց այդ սուտով, որտև այդ սուտը նաև Ադամը վերցրեց, և դրանով ամբողջ ադամականը, աշխարը, որ Ադամի իշխանության տակ է դրված, այդ սատությունով ապականվեց։ Եվ կամ Տեր Իսուս Քրիստոսը տեղ կար, նրան ասեց մարդասպան, նա սկզբից էլ ասում է, բան էր, ստախոս էր և ճշմարության մեջ չմնաց, և նա մարդասպան էր, Հովանուցի հոտ գլխում։ Եվ սա եմ ուզում ասեմ, որ այո, սրանք անհամատեղելի են այս երկու համակարգերը, բայց կան, և կա պայքար, և կա պատերազմ, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է նաև հոգևոր պատերազմ։ Բնականաբար Աստծո կամքը սա է, որպեսզի, եթե մարդը չի հասկանում իր գտնվելու տեղը, հասկանա, գիտակցի։ Իսկ որտեղ է գտնվում, սենց ասած, մարդը, որ ծնվում ու աշխարհ է գալիս, ինչ համակարգի մեջ է հայտնվում, Աստծո համակարգի, թե խավարի իշխանության տակ է գտնում։ Ես կուզեմ կարդամ ձեզ համար այսպիսի մի հատված, Եփեսացի թղթի երկրորդ գլխից, որ ասում է, «Եվ դուք մեռած եք ձեր հանցանքներում և մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանի իշխանության պես», տեսեք, մի սովորություն էս աշխարհում, մի կյանք, մի դրվասկներ, սենց ծրագրեր, մտքեր, գաղափարներ, այն ինչ-որ մարդը ապրում է, ասում է, որ աշխարհի սովորություն է, և դա պատահական ձևավորված չի, այսինքն օդի իշխանության իշխանի պես ասում, այսինքն այդ օդի իշխանը, որ կոչվում է հենց նաև չարի անուններից մեկն է, նրա դրվասկներն են, նրա ստեղծած համակարգը և նրա դրվասկները և մարդիկ տեղ էին ասում, և մեռած էիք ձեր հանցանքներում, Պողոսը դիմում ասում, բոլորս մեռած էինք, և ասում է այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամության որդների մեջ, որոնց մեջ մենք ամենքս մի ժամանակ ման էին գալիս, տեսեք, մենք ամենքս մի ժամանակ ման էին գալիս մեր մարմնի ցանկություններում, մարմնի և մտքի կամքը կատարելով և բնության բարկության որդիներն էինք, ինչպես ուրիշներն էլ։ Այսինքն, մենք բոլորս հայտնված էինք, չէ, չարի համակարգի մեջ, հայտնվել ենք չարի համակարգի մեջ, հենց Ադամի մեղ գործելով ցանկացած մարդ ծնվում է արդեն մեղքի ու մայի իշխանության տակ։ Եվ նա, սենց ասած, կարիք ունի, որպիսի փրկվի տեղից, ինչի համար։ Եվ որ այս երկու համակարգի մասին խոսեցինք, պետք է նաև խոսենք, ինչ է սպասում այս համակարգերին, Աստծո համակարգին և խավարի, Սատանայի համակարգին։ Սուրբ Գիրքը հստակ ցույց է տալիս ապագան, և ապագան սա է, իրականության մեջ Քրիստոսի Աստծո որդու աշխարհ գալով, մարդանալով, նրա խաչի մահով և հարությունով, այս երկրորդ համակարգը, խավարի համակարգը, որը կարելի ասել արեստածին էր, որովհետև դա չկար, դա ընթացքում եղավ, Աստված իր համակարգը ուներ և դա ժամանակի մեջ եղավ, դա պիտի վերանա, և դա դատապարտված էց
Քրիստոսի մահով եւ հարությունով հիմքը դրվեց, իրավական, ցենց ասած մի ուժ ստացավ դրա դատապարտությունն ու վերացումը, հավիտյան վերացումը, հավիտյան դատապարտությունը։ Եվ Սուրբ Գիրքը հստակ դրա մասին ասում է, որ պիտի գա ժամանակ, որ պիտի Աստված խաչի գործի հիմքի վրա, Քրիստոսի խաչի գործով վերջ դնի աշչարի համակարգին։ Քրիստոսը ինքը, երբ որ խաչվում էր, այսպիսի բան ասեց, մինչև խաչելություն ասեց, եթե հիշում եք, ահա եկել է ժամանակը, որ այս աշխարհի իշխանը ինչ պիտի արվի, դուրս պիտի շպրտվի, վերջ, նրա վերջը եկել է, բավական է, Աստված ունի իր ժամանակները, ոչ թե Տերը անկարող էր, դրա համար էր հանդուրժում չարին, չէ, Աստված ունի իր ծրագիրն ու իր ժամանակները, ժամանակը իր որոշած պիտի լրանար, որ Աստծո որդին գար, ժամանակը պիտի լրանա, որ Աստծո որդու խաչի գործի հաղթությունը վերջնական իրականություն դառնա, այսինքն Աստծո ստեղծագործությունից միջից ընդհանրապես այս համակարգը վերանա եւ մնա միայն Աստծո համակարգը, բարի, սուրբ, արդար, մաքուր, կյանքով, խաղաղությունով եւ հավիտյան։ Դրա ժամանակը պիտի գա, ոչ թե նորից եմ ասում Աստված, բայց ինչ հնարավորություն կա, Տերը կարելի ասել բացեց այդ չարի համակարգի դռները, քանդեց, կոտրեց եւ հնարավորություն ստեղծեց, որ ամեն մարդ, որ այդ աշխարի մեջ էր, այդ աշխարի սկզբունքների տակ էր, այդ չար ղեկավարության եւ իշխանության ներքո էր, ազատագրվի, դուրս գա այնտեղից։ Բայց հստակա մի բան, նորից եմ ասում, որ մի հատ մարդը ինքը այս խոսքերից, այս ասենք ներկայացվածից, մի հատ իրեն հարստա, ոնց էր քարոզի վերնագին եմ, վերնագին էր, ոչ թե որտեղ ես բնականա, որտեղ եմ, ես որտեղ եմ, հիմա ես որտեղ եմ, որ համակարգի մեջ եմ, որտեղ որ լինես, նրա հետ էլ ասենց ասած հավիտենական ապագա պիտի կիսես, նրա համար ներկայացված, որոշված, իրականացված վախճանը։ Եվ որպիսի ավելի վստահելի լինի, Սուրբ Գրքից հիշեցնեմ մի համար, հենց այդ դատաստանի հետ կապված 25-րդ գլուխ 41-ից 46 խոսքերը Մաթեոս ավետարանի, հիշում եք, երբ որ Տերը պիտի գա, ինչ պիտի կատարվի, ասում է, եւ այն ժամանակ կասի ձախողումներին, ինձանից դեն գնացեք, ով անիծյալներ հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է Սատանայի եւ նրա հրեշտակների համար, այսինքն ի սկզբանե դա նրանց համար էր պատրաստված, բայց նաեւ ամեն ովքեր այդ նրանց կհարեն, այդ բանի միջ, այդ ասենք սկզբունքներով կապրեն, այդ իշխանության տակ կմնան։ Եվ ինչ ասում, որովհետև ես սոված էի, դուք չտվիք, ինձ ուտել ծարավեցի եւ ինձ չխմեցրի, կոտար է եւ ինձ ձեզ մոտ չառաք, մերկ է եւ ինձ չակցրեցիք, հիվանդ է եւ բանտի մեջ եւ ինձ չայցելեցիք, այն ժամանակ նրանք էլ կպատասխանեն, կասեն, Տեր, քեզ երբ տեսանք սոված կամ ծարավ կամ ուտար կամ մեր կամ հիվանդ կամ բանտի մեջ եւ քեզ ծառայություն չարինք, այն ժամանակ կպատասխանեն նրանց եւ կասե, ճշմարիտ ասում եմ ձեզ, ոտև այս փոքրերից մեկին չարիք, ինձ էլ չարիք, եւ սրանք կգնան հավիտենական տանջանք, իսկ արդարները հավիտենական կյանք։ Ահա վճիռը, ահա որոշումը, որը հենց այնպես օթիշ չի, իրականություն, ասենց ասած կատարված գործը, Քրիստոսի հաղթությունն է սա ապահովել, որ վերջնականապես մեղքը, մահը, Սատանան, այդ ամբողջ այդ համակարգի եղած չեղածը վերանա, դատապարտվի եւ մատնվի, ասենց ասած հավիտենական կորուստի, հավիտենական տանջանքի, այդպեսը։ Եվ բնականաբար, ասենց ասեմ, մարդը պիտի իրան հարց տա, կասեմ, թեկուզ դուք շատ լսած կլնեք այդ 666 թվի մասին, չէ, գիտեք դրա դա թվային, ասենց ասած սիմվոլիկ խորհուրդը ինչումն է կայանում, դրա խորհուրդներից մեկը սա է, 6-ը խորհրդանշում է աշխատանք, չարչարանք, հիշում եք, Աստված 6 օր աշխատեց, չէ, եւ 7-րդ օրը հանգստացավ, եւ չարը այս սիմվոլը վերցրել է եւ ներկայանում է այս խորհրդով ու մտքով, որ երկրի վրա իմ համակարգը, ես ինքը,
կլինի անընդհատ հավիտյան, ընդ որում այդ վեցերը դնում են այդ շրջանակի հավիտենության մեջ շատ ժամանակ, հավիտյան կլինի այդ, և հավիտյան ես հանգիշ չեմ թողնի Աստուն, այսինքն լինելու եմ, և հորնել, որդունել, Սուրբ Հոգիներ երեք վերջ աշխատեցնելու եմ, այսինքն հակառակվելու եմ, ապստամբությունս իմ շարունակելու եմ, մարդկանց մեջ եմ չարություն անելու եւ լինելու եմ այսպես, այսինքն ըստ իրեն, իր սիմվոլը ես նշանակում, որ ես կլինեմ, բայց Աստծո խոսքը ներկայացնում է, որ նա վերջ, նրան վերջ է դրվելու, եւ նրա հետ կապված ամեն ինչն է վերջ դրվելու, մատնվելու է հավիտենական տանջանքի նայել եւ իրեն հետ լինողներն էլ, որոնք այդ համակարգում են գտնվելու այդ պահին։ Ինչու եմ ասում այդպես, որովհետև իրականության մեջ Քրիստոսի կատարած գործը հենց սա իրականացրեց, որպեսզի մենք դուրս գանք, կարողանանք դուրս գալ, որովհետև մենք մեզանով մարդ արարածը անկարող էր այդ իշխանությունից ազատվել, այդ խավարի համակարգից ազատվել, այդ մտածել էր, գիտակցել, հասկանար իր վիճակը, ամենաշատը պիտի Պողոսի նման ոնց որ աղաղակում ասում է, ինչ ողորմելի մարդ եմ ես, ով ինձ կազատի այս մահվան գուցե արդեն ասի համակարգից, ասես որ ինձ բռնել է, ես չեմ կարում, գերի եմ, ուզում եմ, բայց չեմ կարող, բայց Հիսուսը այդ հնարավորությունը Տերը տվեց, որպեսզի բացվեն այդ համակարգի դռները, և ամեն մարդ կարողանա դուրս գա այնտեղից, և փրկվի, և փրկությունը հենց դա է նաև, փրկությունը սա է, որ մարդը դուրս է գալիս այդ խավարի իշխանությունից, և Աստծո իշխանության մեջ է մտնում, փոխում է այդ համակարգը իր կյանքում, և ես կուզեմ հիշեցնեմ մի համարեսողությամբ, կուզեմ Ֆիլիպեցի թղթից կարդամ ձեզ համար, որ հենց այսպես էլ նկարագրվում է մարդու փրկությունը, այդ համակարգի փոփոխությունը, ասում է, և 12-րդ խոսքից կարդամ, 12-13-ը, և գոհություն տանք հորը, որ մեզ արժանացրեց մասնակից լինելու սուրբերի վիճակին լույսում, այսինքն բերեց լույսի մեջ գտնվողների հետ մեր բաժինը դրեց, և ասում է, որ փրկեց մեզ խավարի իշխանությունից, այսինքն հանեց, քանդեց այդ կապանքները, որ մեզ կապում էր այդ իշխանության մեջ, և չէին կարում մենք ինքներս ազատվենք, ինքը քանդեց Քրիստոսի արյունով, և փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ, բերեց իր համակարգը, Աստծո բարի, սուրբ, մաքուր, խաղաղության համակարգը, կյանքի հավիտենական, փառք Տիրոջ սրա համար։ Բայց այս հարց, ուշադրություն դարձրեք, մարդը կարող է իրեն խափի, գիտեք ոնց է, Տերը հստակ մի բան ասեց, ասեց հարց առաջացավ, անգամ նրանք, որոնք որ Քրիստոսի եկել էին լսելու, չարություն խոսացին, չարություն արեցին, Տերը այսպիսի բան ասեց, ով որ մեր կողմը չի, ինչ, մեզ հակառակը, սահմանը հստակ գծված է, ով մեր կողմը չի, մեզ հակառակը, այսինքն մինչև որ չանցնի Քրիստոսի կողմը, մարդը չի համարվի այդ համակարգի մեջ, մինչև որ չընդունի Քրիստոսի տիրությունը, իշխանությունը, փրկությունը, չի համարվի, նա կարող է լսել Աստծո խոսքը, կարող է հավանել Աստծո խոսքը, կարող է հաճելի լինել հավաքույտները, հոգևոր երգերը երգելը, բայց եթե իր վճռական քայլը չի կատարել, անցում կատարելու խավարի իշխանությունից դեպի լույսի թագավորության մեջ, որը կատարում է թողնելով այդ հինը, դառնալով դեպի Աստծուն, Քրիստոսին Տերու փրկիչ ընդունելով, եթե այդ քայլը չի կատարել, նա դեռ Քրիստոսի կողմը չի, նրա շատերը գալիս են հավաքույտ, բայց դեռ Քրիստոսի կողմը չեն, դեռ այդ վտանգավոր համակարգի մեջ են, որը պիտի շուտով նետվի կրակով և ծծմբով վառված լիճը և տանջանք լինի այնտեղ գտնվող բոլորի համար, ուրեմն Տեր ասեց, ով որ մեր հետ չի, մեզ հակառակ է, ով որ ինձ հետ, մեզ հետ միասին չի հավաքում, նա ինչ անում, ցրող է, այսինքն չարի գործը կատարող է, ոչ թե հավաքող, Տիրոջ համար աշխատող, մենք սա պիտի լուրջ մեզ հարց տանք, և նորից ասենք, որտեղ եմ ես գտնվում, և երբեք նորից եմ ասում, հույսեր սխալ չտարածենք, թե գտնվելով ենտեղ գուցե մի բան կլինի մեզ համար, այդպիսի բան չկա,
չկա միաբանություն, չկա միաբանության եզրը, չկա ձուլված մասեր, որ կարող ես այդ մասում լինելով սենց ասած համ գտնվես խավարի իշխանության տակ կամ սենց ասած համ գտնվես այդ չարի համակարգում, համ էլ միաժամանակ գտնվես Աստծո համակարգում։ Այդ հատումը չկա դրանց, ընդհանրացած մաս չկա, հասկանում եք։ Եվ հետաքրքիր է, օրինակ Կորինթացիների թղթից մի համար ձեզ համար կարդամ, 2 Կորինթացի 6-րդ գլուխ 14-ից 18 խոսքերը։ Պողոսը այդ նրանք, ովքեր որ ուզում են կարծես թե իրանց ձևերով համընդեղ լինեն, համընդեղ, կտրուկ չեն փոխվել, հեռացել, մերժել այս չար աշխարհի, խավարի իշխանությունը և դառել Քրիստոսին, շուտ բաներով ուզում են ձուլ են, կարծես թե այն էլ բան, այնտեղ էլ լինեն, այնտեղ էլ, կամ այնպիսի մի վիճակի մեջ լինեն, որ կարծես թե նորմալ է, Աստված ընդունում է, բայց իրանք են համակարգի մտքի խորհրդի գործի մեջ են, Պողոս այսպիսի բան ասում, տեսեք, ասում է, անհավատների հետ այլախառը լծակիս մի եղեք, կարդում եմ 2 Կորինթացից 6-րդ գլուխ 14-ից 18 համարները, որովհետև ի՞նչ մասնակցություն ունի արդարությունը անօրինության հետ, այսինքն դե տեսեք, եթե դուք ուզեք այլախառն լծակցություն ունենաք, այսինքն տարբեր բաներ բերեք մի լծի տակ դնեք, հասկանում եք, լուծ գիտեք ինչ է նշանակում, առաջ որ հերկել են հողը, վարել են, լծկան եզեր են եղել, չէ, նրանց վրա այդ բանն ա դրվել և նրանք միասնական այդ նույն գործը ինչ են արել, կատարել են, իրար հետ, նրանք միաբան արել են այդ գործը, բայց դուք վերցնում եք, ուզում եք միաբանել իրար հետ այս բաները, այնպես բաները կանը, որ դառնում է այսպիսի բան, գիտեք, մարդը շատ ժամանակ, օրինակ, կարող է ընդունել այս աշխարհի ցանկությունները, միտքը, ծրագրերը, այդպես ապրի ու մտածի նորմալ է, Աստծո մոտ ընդունվում է, կարծես թե միաբանեց ինքը, բայց չկա դես բան, ասում է, էդի միաբանել, էդ նույնն է, այս, դա այսինքն սա մի բան է, որ անհնարին բան է, որ այդ նույնն է, որ ասում է միաբանես արդարությունը անօրության հետ, դե բեր խառնի արդարությունը անօրությունը, կարաս այդ ցենց ասած անենց անես, որ մի բան համ արդարություն համարվի, համ անօրություն, չկա տես բան, դրանք չեն լուծվում, չեն իրար հետ չեն հատվում, դրանք ցենց ասած հակադիր բևեռներ են, կամ ի՞նչ հաղորդություն ունի լույսը խավարի հետ, կամ ի՞նչ միաբանություն ունի Քրիստոսը Բելյարի հետ, Քրիստոսը Աստծո որդին է, Բելյարը այդ Բել Սատ Բել Նեմրութ այնտեղից եկած խոսքա չէ, որ Սատանայի կարել ասել որդին է, դրանք միաբանություն չունեն, ոչ մի արծում չեն կարա իրար հետ նստեն ու նույն լծի տակ լինեն, դες բան չկա, նմանապես մեր առանձնա, ոնց որ ասած նմանվում դրան, ասում ես կարաս միաբանես, ի՞նչ միաբանություն, այսինքն մի մտածի, ուզում է դե բանա հստակ ասում է Պողոսը, այսպես ասեմ, մի խափի քեզ, հեռացի, տեսակ կարդան, կամ ի՞նչ բաժի ունի հավատացյալը անհավատի հետ, կամ ի՞նչ համաձայնություն ունի Աստծո տաճարը կուրքերի հետ, Աստծո տաճար, կուրքերի տաճար, դրանք լրիվ ասենք չես կարող որևէ մի բանով երկուսին էլ համատեղես, որովհետև դու կենթանի Աստծո տաճար եք, ինչպես Աստված ասես, թե նրանցում կբնակվեմ և նրանցում ման կգամ և նրանց Աստվածը կլինեմ և նրանք իմ ժողովուրդ, նրա համար նրանց միջից դուրս գնացեք և բաժանվեցեք, ասում է Տերը, և պիղծ բաների մի դիպչեք, և ես կընդունեմ ձեզ, և ձեզ ձեր հայրը կլնեմ, և դուք ինձ որդիներ և աղջիկներ կնեք, ասում է ամենակարող Տերը, տեսեք ինչ խրատ տվեց վերջում, որ մարդիկ, որոնք այլախառն լծակցություններ են անում, այսինքն տարբեր տեսակ բաներ, որ խավարից ուզում են լույսի մեջ բերեն, ուզում են իբր թե լինեն հավատացյալ, բայց այն էլ հետը լինի, նրանից չհրաժարվեն, կամ այդ ծրագրով, կամ այդ մտքով, կամ այդ գաղափարներով են, ոնց որ ասենք աշխարհի մեջ կա, ասում է, ի՞նչ ասում, չէ, տես չի լինի, նրանց, նրա համար նրանց միջից դուրս գնացեք, բաժանվեցեք, կոնկրետ ասում է, դուրս եկեք այդտեղից, այդ բաներից ձեռք քաշեք, մի բերեք իրար հետ, կպցրեք ու կարծեք թե նորմալ է, Աստված էլ ընդունեց, չի ընդունում, տիրոջ համակարգը խավարից ոչինչ չի ընդունում, դու բերեցիր, բայց Աստված չընդունեց, ով տիրոջ կողմը չի, այդ տիրոջը դեմ է, մնում ես դեմ, ասում է դուրս եկեք, բաժանվեցեք, ասում է Տերը, պիղծ բաների մի դիպչեք, այսինքն եթե բաժանվածներ էլ կան, մի գնացեք այնպես բաների մեջ մտեք, որ եթե այդ համակարգից է հեռու մնացեք, և ես կընդունեմ ձեզ, ահա այս ժամանակ ես ձեզ կընդունեմ, և ձեր հայրը կլնեմ, և դուք ինձ որդիներ և աղջիկներ կնեք, ասում է ամենակարող Տերը, այո, երբ որ մարդը
հրաժարվի, հեռանա, Տերն էլ նրան կընդունի։ Դու գիտեք, ապաշխարություն հենց դա է, չէ՞ նշանակում, որ մենք հարուզում ենք, խոսում ենք ավետարանով։ Այսինքն թողնել այն կյանքը, այն խորհուրդները, այն ծրագրերը, այն մտքերը, այն գաղափարները, այն ցանկությունները, որոնք մեղսալից են, չար են, աստուց չեն, անիրավություն են, այս աշխարից են, չարից են, մարդկային են, մարնավոր են, եւ դառնալ դեպի ուր Աստծո մտքին, Աստծո գաղափարին, Աստծո ցանկությանը, Աստծո նպատակներին, դեպի Աստված։ Եվ սա է, դուրս եկեք, հրաժարվեք։ Ահա այսպես կարող ենք մենք անցում կատարել, փառք Աստծուն, որ այս հնարավորությունը կա, Քրիստոսը իրականացրեց իր խաչի գործով։ Եթե Քրիստոսը չաներ այս գործը, եթե մարդը նորից ասեմ, հասկանար, գիտակցեր, ցանկանար, քայլեր անել, ոչինչ չէր հաջողվելու։ Դե ասեր, ինչպես ասեցի, ինչ ողորմելի մարդ եմ ես, գերի, ստրուկ, ես շուտով պիտի կործանվեմ, բայց փառք Հիսուսին։ Եվ դրա համար է նաև այս ժամանակը տրված, Հիսուսը խաչվեց, հարություն առավ, երկին գնաց, ես սպասում եմ։ Ասես, ամեն իշխանություն, հիշում եք իր հայտարարությունը, ամեն իշխանություն ինձ տրվեցավ։ Եվ գնացեք իր ժողովրդին, իր աշակերտներին, առաքյալներին, ուղարկում է, որպեսզի այս բանը խոսվի, որպեսզի մարդիկ, որոնք խավարի իշխանության տակ են, այդ համակարգում գերի են, իմանան, որ դռները բացվել են և դուրս կան, և փրկվեն, չմնան այդ ավերվող, կործանվող, սենց ասած համակարգի փլատակների տակ, սենց պատկերավոր ասած։ Այսպես է։ Բայց մի բան էլ ասեմ եւ ավարտեմ, հետո մի ասենք նույն Կորինթացիների թղթում Պողոս առաքյալը այսպիսի մի բան ասում, առաջի Կորինթացի 15-րդ գլուխ 32-ից 34 համարները։ Ասում է, եթե մարդկորեն Եփեսոսում գազանների կրի մեջ մտա, ինչ օգուտ ինձ, եթե մեռելները հարություն չեն առնում։ Ուրեմն ուտենք եւ խմենք, որովհետեւ հեկուս մեռնել կա, կմեռնենք։ Մի խաֆեք, չար ընկերակցությունները ապականում են բարի վարքերը։ Արթուն կծեք եւ արդարությամբ եւ մեղմի գործեք, որովհետեւ մի քանիսը Աստծո մասին տգետ են։ Այս ձեզ ամաչեցնելու համար եմ ասում։ Այսինքն ոմանց մոտ ոմանք սխալ մի հատ միտք են ընդունել, շատ դարձրեք, երբ որ ասում է կարդացինք այլախառը լծակություն մի ունեցեք, այսինքն այն ինչ որ այդ համակարգից է, չարի համակարգից է, այդտեղից ոչինչ մի վերցրեք, ոչ մի միտք էլ։ Մտքերից մեկը էսա, որ վերցրել են, որտեղ ասում են չեն ճանաչում Աստծուն, ասում են, որ ամաչ է։ Մտածում են հարություն չկա, ինչ հարություն։ Մարդը մեռավ, պրծավ։ Ասում են, բալա, որ եթե մեռավ, պրծավ, էլ ոչինչ չասավ, վերացավ, էլ գոյություն չկա, եւ չկա վերակենդանացում, նորից կյանքի մեջ կանգնեցնել, այդ բան չկա։ Բայց ես ասում եմ, խեմ, օրինակ Եփեսոսում գազանամարտի բռնվել, այսինքն կյանքս ինձ այդ պատերազմա պայքարա դարրել։ Հա հալածանք, հա սենց ասած նեղություն քաշել, հա հակառակությունների դեմ կենալ, էտ ուտեմ խմեմ, որովհետև ինչ մեռնել կամ էլ խես ես դժվարությունների մեջ դնում։ Եվ այսպիսի բան ասում, մի խաֆեք, այսինքն մարդը այս մի բան կա, որ կարա խաֆի, դրա համար ասում մի խաֆեք, մի խաֆեք, չար ընկերակցությունները ապականում են բարի վարքերը, վարքերը։ Այսինքն չարը ուզում է, այնպես չի, որ այսպես մի հատ ռազմավարություն ունի այն Աստծո համակարգից եղած մարդկանցը քցելու, վնասելու, նվաճելու, այդ ռազմավարությունից մեկ է սա, այլախառան լծակություններ ստեղծի, ինչպես տեղ ասում, չար ընկերակցություններ ստեղծի, միաբանություններ ստեղծի, մարդն էլ կարծի, թե միաբան է, լավ է, էլի միաբանություն է, տենց օրինակ կա, ասենք Սուրբ գրքում, տարբեր օրինակներ կան, ես կուզեմ օրինակ հիշեցնել այդպիսի բան, Դանիելի Մարգարեացյան 11-րդ գլխում ասում է, մեզ պայքար էր ետում, հոգևոր պայքար, ոմանք եղան, որոնք ուխտազանց եղան, թողեցին Աստծո ուխտը, և անցան չարի կողմը, Աստծո ժողովրդից, հետո ասում է, սրանք շողոքորթությունով, ես կարճ եմ պատմում, շողոքորթությունով եկան, միաբանություն ուզեցին ստեղծել, նրանց հետ, ովքեր որ հավատարիմ էին մնացել այդ պայքարում Աստծո, կողմն էին մնացել, շողոքորթությունով միաբանություն ստեղծեցին։ Այսինքն հասկանում ես, որ գուցե ներկայացան, թե հա, դուք ճիշտ էիք, մենք սխալ էինք, եկեք միաբանվենք, եկեք միասին այս պայքարը տանենք, իրանք էլ համոզվեցին։ Բայց իրականության մեջ բան էր,
Այդ ասենց ասած իրանք արդեն ուխտազանց եղավ տիրոջը թողած մարդիկ են այդ վիճակն։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այդ միաբանությունից շատ սուրբեր տիրոջ ժողովրդից ինչ արին այնքան։ Կարող են այդպիսի բաներ անել, իբր թե միաբանությունը ուզում ստեղծի, բայց նպատակը էս է, այդ միաբանությունով կլանի, կուլտ այդ մարդուն մարդկանց։ Դրա համար ուրիշ խոսք էս ասում, հեռու մնացեք, չկա այդ միաբանությունը։ Եվ բնականաբար մենք պիտի ուշադիր լինենք, որ ասենք կլինի այն պատճառով, որ դու Աստծո համակարգից ես, Աստծո կողմից ես, կլինի այս աշխարհի այն մյուս կողմից մեծ հալածանք, նեղություն, բայց մարդը պիտի հաստատ կանգնի, մարդը պիտի չզիջի, մարդը պիտի չնահանջի, կոմպրոմիսի չգնա այդ համակարգի հետ, չկա տես բան, որ նրանից կարող ես ընդունել և նորմալ է, ինչպես նոր ասեցի, չէ, նրանից ընդունածը մահ է։ Բայց այսօր ողորմություն անի Աստված շատ տեղերում, անգամ եկեղեցիներ կան, օրինակ, այս աշխարհի միասեռականությունը ընդունել են որպես նորմալ երևույթ։ Տեղեր կա անգամ եկեղեցին օշնում է միասեռական ամուսնությունը։ Նրանք մահն են ընդունել, մահվան միտք ու գաղափար են ընդունել, կոմպրոմիսի են գնացել, հաշտեսման ու միաբանության են գնացել մի հարցում, որ աշխարհից է ու պղծությունը այն համակարգից է։ Նրանք մահն են ընդունել իրանց համար։ Նրանք տիրոջ խոսքը ասում է, մի խաֆեք չար ընկերակցությունները, վերջի վերջո այս արդյունքն են բերում, որ քո բարի վարքը ինչ են անում, բոլորովին ապականում են։ Հնարավոր չէ այդ եկեղեցիներն ու այդ հավատացյալ կոչվածները մնան հավատացյալ, վերջացավ նրանք։ Բայց ես մեծ գլոբալ մի բան բերեցի, մեր սովորական կյանքում էլ ամեն հարց պիտի քննվի, որտեղից է, Աստծուց է, որ համակարգից է, իմ տիրոջից է, իմ Աստծուց է, եթե օտարից է, ցանկություն կլինի, անգամ գիտեք ինչ մեր հակնվելը, մարդիկ օրինակի համար, նայ մեզ հավատացյալներ, որ այտենց Քրիստոսի անունը ընդունել իրենց վրա, ուզում են շատ են ուզում մոդայով ապրեն, մոդայով, մոդայով, բայց էդ էլ այս աշխարհից դրված, լավ իմացեք, ուտենում ենք, որ ինչպես արեմ, մերկություններ դա ներկայացնում, գայթակղություններ ներկայացնում, այսինքն այդ մոդայով մեղք է զորանում, հենց այդտեղ ծերեմա որտեղից է, էլի դրա պտուղը ցույց է տալում, թե աղբյուրը ո՞րն է, թե կուզենց մի փոքր բան, մենք պիտի մերժենք, մենք պիտի Աստծո սենց ասած մոդան ընդունենք, այսինքն համեստ պարկեշտ, առաքինի պարկեշտ։ Հիմա այդ առաքինության պարկեշտությունը որ զգեստով կարտահայտվի կամ որ հագուստով, դա այլ բան է, շալվար կակնես, թե ուրիշ բան և այլ բան է, բայց առաքինի և պարկեշտ։ Ոստ էս աշխարհի նման, որ մեկ է ցնել մերկացնում ալարի մեկ մարդկանց կամ ոչմ աննորմալ մի հատ վիճակների մեջ է գցում, մեկ էլ նայում ես մայկեքեն հագնում վրեն գանգեր, եսի մինչեր շատ է, չէ՞ դիտարածված, էլի պատահական տեղից չի, հիշեք, որ մահը կյանքը որ համակարգի մեջ էր, Աստծո, մահը որ համակարգի մեջ էր, խավարի, խավարի բան է դա, որ ցանկանում են, ասենց ասած ուզում են, կարծես թե մարդու համար զզվելի պետք լինի ու անցանկալի պետք լինի, որ նորմալ մարդը նայեն, բայց իրանց համար ցանկ, այսինքն մահը իրանց հաճելի է, այդ դարավ այդ համակարգի, համակարգի մեջ եղած բան, որ մարդկանց մեջ սերմանում է, այսօր աշխարհի մեջ այդ գործը կատարում է, շատ բաներ է կատարում, շատ չեմ ուզում մարանամ, բայց այսա որ Տերը օրհնի մեզ, որ մենք իրոք եթե ուզում ենք փրկվել, ապա պիտի անպայման մի հատ մեզ հարց տանք, տեսնենք որտեղ են գտնում, եթե վտանգված տեղում ենք, կորուստի տեղում ենք, Աստված ողորմություն արի, անցնենք Աստծո խավարի իշխանությունից լույսի թագավորության մեջ, Աստծո որդու թագավորության մեջ, եւ ունենք փրկություն, բայց նաեւ մնանք այդ լույսի թագավորության մեջ, ինչպես Տեր ասեց, մի դիպչեք, իղս բաներից հեռու մնացեք, մերժեք, չբերեք այլախառը լծակություն, չբերեք միաբանեք բաներ, որ Աստված չի տեր, չի միաբանում, Աստծո մոտ էլ չի միաբանում, դու ես քեզ խափում, և դրա համար կորչես, աղոթք անենք։